Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Բոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է պատմել Աստծո անպայմանական սիրո եւ շնորհքի մասին։ Նոր ուխտում մենք քաջություն ունենք սրբության սրբոցը մտնելու նոր եւ կենթանի ձևով։ Երկար ժամանակ ես ձգտում էի Աստծուն եւ հարցնում՝ Տեր, որտեղ ես, բայց երբ Էնդրյուի քարոզը լսեցի, այն կարծես լույս լիներ ինձ համար, եւ ես ուղղակի հասկացա, որ Աստված այստեղ է, մեզ հետ։ Իսկ այժմ ահա եւ Էնդրյու։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման ուրբաթօրվա թողարկում։ Այսօր երրորդ շաբաթն է, ինչ խոսում ենք հաստատուն հիմքի մասին։ Սա բոլորովին նոր գիրք է, որն առաջին անգամ ենք ձեր ուշադրությանը ներկայացնում։ Մենք նաև ունենք CD եւ DVD տարբերակներ, ինչպես նաև ձեզ ենք առաջարկում իմ նոր կենթանի մեկնաբանությունը։ Սա թվային մեկնաբանություն է, որտեղ ես գրառումներ եմ արել ավելի քան 22,000 աստվածաշնչյան խոսքերի վերաբերյալ, եւ մի քանի շաբաթ է ինչ սովորեցնում եմ արդեն։ Վերջին շաբաթն է, ինչ խոսում եմ Աստծո խոսքի մասին, որը պետք է լինի ձեր կյանքի հիմքը։ Այս ընթացքում շատ բան եմ հասցրել ձեզ ասել, ուստի հիմա չեմ կարող կրկնել ամբողջը, բայց ձեզ հորդորում եմ ձեռք բերել ուսուցման նյութերը։ Դուք կարող եք այն ներբեռնել նաև մեր կայքից կամ կարող եք ետ տալ ծրագիրը եւ ամբողջ թեման դիտել սկզբից մինչև վերջ։ Ես սա չեմ առաջարկում ձեզ, որպեսի գումար աշխատեմ, այլ նրա համար, որ սա կյանքս է փոխել։ Եվ իմ փափագն է կիսվել այս թեմայով բոլորի հետ։ Հովհաննեսի 8:23 խոսքում գրված է. «Կճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի»։ Իսկ Հովհաննեսի 17:17-ում գրված է. «Քո խոսքը ճշմարտությունն է»։ Աստծո խոսքն ազատ է արձակում, միայն այդ խոսքը ճանաչելով է մարդ ազատ արձակում, միայն այն ճշմարտությունը կարող է քեզ ազատ արձակել, որը գիտես։ Ես արդեն նշել եմ, թե որքան կարևոր է Աստծո խոսքը, Աստծո զորությունը ձեր կյանքում ազատ արձակելու համար։ Ես գիտեմ, որ մեզ դիտողների մեջ կան մարդիկ, ովքեր Տիրոջ գործերն են փափագում անել եւ աղոթում են դրա համար։ Այդ պատճառով էլ դուք այժմ դիտում եք մեզ, որպեսզի մի բան ձեռք բերեք, որը ձեզ կօգնի այդ հարցում։ Շատ քրիստոնյաներ են փափագում Աստծո գործերն անել, բայց նրանց մեծ մասն այդպես էլ չի վերապրում փրկության օգտակար արդյունքները, թեպետ գիտեն, որ դա Աստծո կամքն է։ Այստեղ հիասթափություն կա, որի պատճառն Աստծո խոսքի գիտությունը չունենալն է։ Այս թեմայով էի ես ծառայում ամբողջ այս ընթացքում։ Ես խոսել եմ նաև Մարկոսի 4-րդ գլխի սերմնացանի առակի մասին։ 4 տարբեր տեսակի մարդիկ կան, որոնց կյանքում Աստծո խոսքը 4 տարբեր ազդեցություն է ունեցել։ Խնդիրը խոսքի մեջ չէ, առաջին Պետրոս 1:23-ում գրված է, որ մենք վերստին ծնված ենք ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Աստծո խոսքն անխախտելի է, այն միշտ աշխատում է, եւ խոսքի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Խնդիրը մեր սրտի դիրքն է։ Այսպիսով, սրտի այս 4 տեսակներից առաջինը, որի մասին խոսվում է, այն սիրտն է, որն այնքան է խստացել Աստծո հանդեպ, այնքան է այլ ուղղություններով գնացել, որ Աստծո համար այլևս սիրտ չի մնացել։ Ուստի նրանք խոսքի ճշմարտությունը չեն հասկանում, իսկ սատանան գալիս եւ գողանում է այն։ Մարդու երկրորդ տեսակն այն էր, որ ուրախացավ խոսքի համար եւ սկսեց գործել խոսքի համեմատ, եւ այն սկսում էր աշխատել, բայց այդպես էլ կատարելության պտուղ չբերեց, քանի որ արմատային համակարգ չունեին։ Նրանք ոչ թե արմատի վրա, այլ պտղի վրա էին միայն կենտրոնացած։ Այնքան կարևոր է գիտակցել մեկ պարզ բան, որ եթե Աստծո խոսքն արմատ գցի ձեր սրտում, ապա պտղի մասին մտածելու կարիք այլևս չի լինի, քանի որ այն ինքնըստինքյան կլինի։ Իրականում հենց այդ խոսքն է, որի մասին Մարկոսի 4-րդ գլխի 28-րդ խոսքում գրված է, որովհետև երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Հունարեն բնագրում օգտագործված է ավտոմատոս բառը, որտեղից էլ մենք ունենք ավտոմատ, ինքնըստինքյան բառը։ Աստծո խոսքն ինքնըստինքյան պտուղ կբերի, եթե այն ձեր սրտում արմատ գցի եւ մնա։ Եվ այսպես դուք պետք է արմատ ունենաք ձեր ներսում։ Սրտի երրորդ տեսակը 18-րդ խոսքում այսպես է նկարագրված. «Եվ փշերի մեջ սերմվածները նրանք են, որ խոսքը լսում են, բայց աշխարհիս հոգսերը եւ հարստության խաբեությունը եւ ուրիշ բաների ցանկությունները մտնում են, խոսքը խեղդում եւ անպտուղ է լինում»։ Այստեղ մենք տեսնում ենք հողի առկայությունը, որը չկար նախորդ երկու դեպքերում։ Այն ճանապարհի եզերքի պես սակավահող չէր, որ սերմը չկարողանար հողի տակն անցնել։ Ոչ, սերմը կարող էր այստեղ հողի տակն անցնել, քանի որ հողն այստեղ կար, բայց այն քարքարոտ էր, ուստի բույսը չկարողացավ արմատ ձգել ու խորանալ։ Եվ ստիպված իր ուժը միայն պտղին տվեց, բայց արմատ չունենալու պատճառով չկարողացավ այդ պտուղը պահել։
Բայց այս երրորդ տեղանքի մասին խոսելիս նկատում ենք, որ այստեղ բավականաչափ հող կար, որպեսզի սերմն ընկներ ու արմատ գցեր։ Այլ կերպ ասած, սա ավելի լավ տեղանք էր, քան նախորդ երկուսը, բայց վերջնական արդյունքը նույնն էր, այն եւս պտուղ չբերեց։ Նույն առակը Ղուկասի ավետարանում այսպես է նկարագրում այս դեպքը. գնալով խեղդվում են եւ անպտուղ են լինում։ Այլ կերպ ասած, գուցե պտուղը սկսել էր արդեն աշխատել, բայց այն չհասունացավ, ընդհակառակը գնալով խեղդվեց, քանի որ փշերի մեջ էր աճել։ Իսկ այդ փշերը խորհրդանշում են աշխարհի հոգսերը, հարստության խաբեությունը եւ այլ բաների ցանկությունները։ Ես բազմիցս եմ ասել, որ բերի հող ունենալը գործընթաց է եւ ոչ ոք միանգամից բերի հող չի կարող ունենալ, այլ սկսում ենք հողը փխրեցնելուց։ Այսինքն խստացրած սրտերը փափկացնելուց, որպեսզի խոսքը քո գիտակցության մակարդակից ավելի խորանա ու ընկնի սրտիդ մեջ։ Դա առաջին քայլն է, որից հետո դուք պետք է թույլ տաք, որ այդ խոսքը խորը արմատ գցի ձեր սրտում։ Սա երկրորդն է, որին հաջորդում է երրորդը։ Երբ խոսքն արմատ է գցում եւ սկսում է գործել ձեր ներսում, սատանան գալիս է տառապանքներով, ներեցեք, կյանքի հոգսերով, հարստության խաբեությամբ եւ այլ բաների ցանկություններով։ Դա նման է այն բանին, երբ դուք սերմ ցանեք բերի ու սննդարար հողում, եւ եթե դուք թույլ տաք, որ մոլախոտերն ու փշերն աճեն այդ հողում, ապա դրանք կուտեն հողի ողջ պարարտանյութերը, որոնք որ ձեր ցանած սերմի համար էին նախատեսված, այսպիսով դանդաղեցնելով ձեր ցանած բույսի աճը կամ ընդհանրապես այն սպանելով։ Նույնը նաև հոգևոր իրականության մեջ է տեղի ունենում։ Մենք պետք է նախապատվությունն Աստծո խոսքին տանք։ Գիտեք, ամենք սել կյանքում որոշ բաների հետ պետք է առնչվենք։ Եթե դուք ծնող եք եւ զավակներ ունեք, ապա չեք կարող օրական 15-ից 16 ժամ Աստվածաշունչ ուսումնասիրել։ Իհարկե, եթե կարողանայիք, դա ձեզ համար շատ օգտակար կլիներ, բայց եթե դուք ամուսնացած եք, ընտանիք ունեք, կին կամ ամուսին ունեք, երեխաներ ունեք, որոնց խնամել է հարկավոր, ապա դուք չեք կարող անտեսել ձեր ընտանիքը։ Դա սխալ կլինի ձեր կողմից, լինեք տնային տնտեսուհի, թե դրսում աշխատող։ Բայց անգամ, եթե դուք ունեք այլ պարտականություններ էլ, ապա պետք է ճիշտ դասավորեք ձեր առաջնահերթությունները։ Ես 19-ից 20 տարվա վաղեմության հեռուստատեսային նյութեր ունեմ։ Դրանք իմ կայքի արխիվում են, որոնք կարող եք անվճար ներբեռնել եւ դիտել։ Կարող եք ձեր հեռախոսով անգամ դա անել կամ ձեր iPad-ով։ Դուք կարող եք դրանք լսել անգամ մեքենա վարելիս, անգամ եթե դուք դրսում աշխատող մարդ եք, դուք պետք է խորասուզվեք Աստվածաշնչի մեջ, քանի որ դուք չեք կարող մտորել մի բանի շուրջ, որը չգիտեք։ Ուստի արմատ գցելու գործընթացը հիմնականում սկսվում է ներսում ինֆորմացիա կուտակելով։ Բայց երբ ընթերցեք Աստվածաշունչը եւ ուսումնասիրեք այն, ապա կարող եք ձեր միտքն Աստծո խոսքի վրա պահել ամբողջ օրվա ընթացքում, քանի դեռ ձեր երեխաների հետ եք, աշխատանքի վայրում եք գտնվում եւ այլն։ Ոմանք կարծում են, որ այդպես հնարավոր չէ։ Իրականում հնարավոր է, թույլ տվեք ձեզ մի հարց տալ։ Կարող եք գնալ աշխատանքի եւ ամբողջ օրը մտածել ձեզ տանջող իրավիճակի մասին։ Ենթադրենք, եթե ամուսնական կյանքում խնդիրներ ունեք, ապա ձեր միտքն աշխատանքի վայրում կարող է ժամերով թափառել փորձելով լուծում գտնել հարցի համար։ Կամ եթե ֆինանսական խնդիր ունեք, ապա կարող եք նստել ու մտածել, թե ինչպես կարելի է այն լուծել։ Կամ եթե ֆիզիկական խնդիր ունեք, ապա նույնպես կարող եք մտածել, թե ինչպես կարելի է հաղթահարել այդ խնդիրը։ Ստացվում է, հնարավոր է անհանգստանալ մի բանի մասին ամբողջ օրը եւ միևնույն ժամանակ կատարել ձեր աշխատանքը, երեխաների մասին հոգ տանել նրանց մարզումների եւ այլն։ Ձեր ներսում այն հատվածը, որն անհանգստանում է, նաեւ այն հատվածն է, որը կարող է մտորել։ Անհանգստությունը եւս մտորել է, բայց բացասական կերպով։ Աստվածահաճո եւ աստվածաշնչյան մտորումն Աստծո խոսքի մասին խորհելը եւ այն դրական լույսի ներքո տեսնելն է։ Գիտեք, որ կարող եք ձեր միտքն Աստծո վրա կենտրոնացած պահել։ Մեր դպրոցում ես մի ուսուցողական շարք ունեմ, որով ուսանողներին սովորեցնում եմ ուսումնասիրել Աստծո խոսքը, եւ ես շեշտը դնում եմ սիստեմատիկ ընթերցանության, թեմատիկ ընթերցանության եւ բառերի ուսումնասիրության վրա։ Դրանից զատ նաև սովորեցնում եմ, որ մտորելն Աստվածաշունչն ուսումնասիրելու ձևերից մեկն է, որտեղից ինքս անձամբ ամենաշատ հայտնություններն եմ առնում։
Ես պարզապես ուսումնասիրում եմ խոսքը, նայում եմ տարբեր աղբյուրների, ամբողջ տեղեկատվությունը տեղադրում եմ ներսումս, բայց ամենամեծ հայտնություններս չեմ առնում այն ժամանակ, երբ խոսքն այս մեթոդով եմ ընթերցում, այլ այն ժամանակ, երբ ընթերցելուց հետո մտովի խորհում եմ ընթերցածից մասին եւ մտածում եմ, Տեր, ինչպես սա կիրառեմ իմ իրավիճակում։ Հենց այս մտորման ժամանակ է, որ կիրառությունն է գալիս եւ որտեղ ազատ է արձակվում իրական հայտնությունը եւ զորությունը։ Ես այս ամենն ասում եմ նրա համար, որպեսզի դուք կարողանաք ձեր միտքը սևեռած պահել Տիրոջ վրա։ Երկրորդ Կորինթացիների 10-րդ գլխում գրված է, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր բերդեր քանդելու, խորհուրդներ ենք քանդում եւ ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, եւ գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Գրված է, որ մենք զորություն ունենք ամեն միտք Քրիստոսի հնազանդության մեջ բերելու։ Ոչ թե եթե զորություն ունենայինք, այլ գրված է ունենք։ Դուք կարող եք ձեր միտքն Աստծո վրա գամած պահել։ Եսայա 26:3 խոսքում գրված է. հաստատ միտքը պահում ես խաղաղ խաղաղությունով, որովհետև քեզ է հուսացած։ Դուք կարող եք ձեր միտքն Աստծո վրա կենտրոնացած պահել, բայց ճշմարտությունն այն է, որ շատ քչերն են այդպես վարվում։ Հավատացյալների այս սերունդը հավանաբար ավելի շատ է ազնվում կյանքի հոգսերից, հարստության խաբեությունից եւ այլ բաների ցանկություններից, քան երկիր մոլորակի վրա երբևէ գոյություն ունեցած հավատացյալների այլ սերունդ, եւ դրա պատճառը տեխնոլոգիաներն են։ Վստահեցնում եմ ձեզ, դա այն է, ինչ տեսնում եմ, նույնիսկ մեր ուսանողները, եթե ֆիզիկապես ինչ-որ մեկի հետ չեն զրուցում, ապա անպայման հեռախոսների մեջ են պրպտում ինչ-որ բան, հաղորդագրություն են ուղարկում, ինչ-որ բան են դիտում։ Դրանք վատ բաներ չեն իրականում։ Ես ինքս հաղորդագրություններ եմ ուղարկում, բայց ես տեսել եմ մարդկանց եւ իրականում համաձայն վիճակագրության յուրաքանչյուր ոք օրվա մեջ 3, 4, 5 ժամ է անցկացնում հեռախոսի մեջ, նայելով այնպիսի բաներ կամ ընթերցելով այնպիսի բաներ, որոնք մանրուքներ են։ Դրանք պիտանի չեն։ Ես անգամ մարդկանց գիտեմ, ովքեր մեկնաբանում են, թե իրենք որտեղ են գտնվում, ինչ են ուտում եւ նկարում են իրենց ուտելիքը։ Ոչ մեկին չի հետաքրքրում, թե դու ինչ ես ուտում։ Գուցե մեկնումեկին հետաքրքրի, թեպետ դա չպետք է այդպես լինի։ Ես պարզապես ասում եմ, որ մենք զբաղված ենք։ Պարտադիր չէ, որ մեղավոր բան նայես։ Պարտադիր չէ, որ այն լինի պոռնոգրաֆիա կամ ինչ-որ դիվական մի բան։ Հերիք է միայն զբաղեցնես քեզ այս աշխարհի բաներով եւ այն կխեղդի Աստծո խոսքը։ Գիտեք, Աստված ինձ մի անգամ ասաց, որ ես ծառայողական խիտ գրաֆիկի պատճառով հեռացել եմ իրենից։ Կար ժամանակ, որ ես շաբաթական 40 ծառայություն էի անցկացնում եւ թեպետ մի կողմից դա լավ էր, բայց մյուս կողմից պարզապես անհնար էր շաբաթը 40 ծառայություն անցկացնել եւ շարունակել Աստծուն մոտ մնալ։ Ես կարիք ունեմ Աստծո հետ անձնական շփում ունենալու, կարիք ունեմ Աստծո հետ հաղորդակցվելու։ Ուստի Աստված խոսեց ինձ հետ ասելով, որ այն ժամանակը, որը ես ծառայությունների մեջ եմ անցկացնում եւ ծառայում եմ մարդկանց, շատ է։ Ուստի դա հեռացնում է ինձ Աստծո հետ անձնական շփում ունենալուց։ Աստված ասաց, որ ես այնքան ժամանակ չէի հատկացնում իր խոսքի մեջ, աղոթքի մեջ, որքան որ պետք էր։ Թույլ տվեք այսպես ասել, եթե անգամ ծառայությունը կարող է խեղդել Աստծո խոսքը, ապա վստահեցնում եմ ձեզ, որ հեռախոսով շատ զբաղվելը, շատ հեռուստացույց դիտելը, շատ թերթեր ընթերցելը, շատ գրքեր ընթերցելը եւ մնացած բաները հաստատ կարող են շեղել ձեր ուշադրությունը Աստծո խոսքից, եւ դուք բաց կթողնեք այն հուշումները, որոնք կան խոսքում ձեզ օգնելու համար։ Պողոս առաքյալը Փիլիպպեցիների 3-րդ գլխում ասում է. Բայց մեկ բան կա. Դուք պետք է կենտրոնացած լինեք Աստծո բաների վրա։ Եթե դուք լույսը ցրեք, ապա այն այլևս այդքան պայծառ չի լինի։ Բայց եթե դուք վերցնեք լուսային նորմալ սպեկտրը եւ օգտագործեք այն ալիքային երկայնքով, որպես լազեր, ապա դրանով կարող եք անգամ մետաղ կտրել։ Բայց եթե այդ լույսը ցրեք, ապա նման արդյունքի չեք հասնի երբեք։ Մարդու տեսիլքը սպանելու համար բավական է նրան տալ մեկ երկրորդ տեսիլքը։ Աստծո խոսքի աճը դադարեցնելու համար բավական է թույլ տաք, որ այլ բաներ եւս աճեն ձեր ներսում, որոնք կգողանան ձեր ժամանակը, ջանքերը եւ ուշադրությունը։ Դուք կարիք ունեք Աստծո խոսքի վրա կենտրոնացած մնալու։ Իհարկե, սա չի նշանակում, որ ուրիշ բաներ չպետք է անեք բացի խոսքից։ Եթե մեքենայի ղեկին եք, ապա պետք է ձեր աչքերը բաց լինեն, իսկ ձեռքերը ղեկի վրա, եւ դուք պետք է նախապատվությունը տաք մեքենավարելուն, բայց ձեր միտքը անգամ այդ պահին կարող եք պահել Աստծո վրա։ Դուք կարող եք ռադիոյով լսել Աստծո մասին ինչ-որ բաներ, ոչ թե աշխարհիկ բաներ։
Դուք կարիք ունեք ձեր միտքն Աստծո վրա գամած պահելու։ Դա մի բան է, որը ձեզ խիստ անհրաժեշտ է, եթե իրականում ցանկանում եք պտուղ բերել։ Տեսեք, թե ինչ են ասում այս խոսքերը։ Սատանան ձեզ դեմ դուրս կգա աշխարհի հոգսերով, հարստության խաբեությամբ եւ այլև բաների ցանկություններով, որպեսզի խեղդի Աստծո խոսքը ձեր կյանքում։ Ես ինքը շատ հեռուստացույց չեմ դիտում, ավելի շատ եմ դիտում, քան պետք է դիտեի, բայց իրականում դա այնքան էլ շատ չէ, եթե համեմատեմ ուրիշների հետ։ Եթե ընտրելու լինեի, ապա կընտրեի դիտել Ճանապարհի վազորդը կամ Խորամանկ դաշտագայլը մուլտֆիլմները։ Չգիտեմ ինչու, բայց ինձ դրանք իսկապես դուր են գալիս, հատկապես Խորամանկ դաշտագայլը, քանի որ նա մարդկանց ապշեցնում է, երբ մարդիկ մտածում են, որ նա ձախորդ է եւ չի հաղթի, բայց ինձ դուր է գալիս, որ նա պայթում է, ջարդուփշուր է լինում, ժայռից է ընկնում, ամեն բան պատահում է նրա հետ, իսկ նա ակնթարթորեն ոտքի է կանգնում։ Դա հավիտենական լավատեսն է։ Ամեն։ Ես նաև սիրում եմ Ճանապարհի վազորդները մուլտֆիլմը։ Ոմանք կարծում են, որ դրանք դաժան մուլտֆիլմեր են, քանի որ հերոսին անընդհատ ջարդուխուրդ են անում, բայց իմ կարծիքով այդտեղ վատ բան չկա, որքան էլ ինձ քննադատեն դրա համար։ Ես չեմ կարծում, որ դա մեղավոր մուլտֆիլմ է, եւ իմ երեխաները եւս դիտում են այն սիրով։ Նրանք անգամ ինձ համար նվեր են գնել այդ մուլտֆիլմի տեսայերիզները։ Իմ կարծիքով այն մեղք չէ, բայց եթե ես օրական 8 ժամ դիտեի այդ մուլտֆիլմը, այնուհետև գար աղոթքի ժամը, եւ ես ձեռքերս դնեի ձեզ վրա եւ աղոթելիս ասեի՝ միպ, միպ, դուք կմահանաք, ապա դա նորմալ չէր լինի հաստատ։ Իմ կարծիքով այդ մուլտֆիլմը մեղք չէ, բայց ես այնքան էլ շատ չեմ դիտում այն։ Մի տարի է ինչ դիտում եմ այն։ Ինձ դուր է գալիս, բայց ես շատ ժամանակ չեմ տրամադրում նման բաների։ Շատ բաներ կան, որոնք մեղք չեն։ Եբրայեցիս 12-րդ գլխում գրված է. «Դեն գցեք ամեն ծանրություն եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը»։ Միայն մեղքը չէ, միայն մեղավոր բաները չեն։ Միայն պոռնոգրաֆիա կամ բաց տեսարաններով ֆիլմերը չեն, որ չարիք են։ Կյանքի հոգսերը, հարստության խաբեությունը եւ այլև բաների ցանկությունները, լավ բաները, անգամ սպորտը, որոնք նորմալ բաներ են, բայց եթե դուք թույլ տաք, դրանք եւս կարող են խեղդել Աստծո խոսքը ձեր կյանքում։ Եվ այնքան մարդ կա, ում սա վերաբերում է։ Դուք պարզապես կամենում եք սովորական կյանքով ապրել։ Բայց եթե կամենում եք իսկապես տեսնել, թե ինչպես է պտուղ բերում Աստծո խոսքը ձեր կյանքում, ապա դուք կարիք ունեք առաջնահերթությունը Աստծո խոսքի ուսումնասիրությանը տալու։ Հողի մեջ այնքան պարարտանյութ կա, եւ եթե դուք թույլ տաք, որ այնտեղ մոլախոտեր աճեն, ապա դրանք կուտեն ձեր բերքը եւ կփչացնեն այն։ Ես կամենում եմ, որ Աստծո խոսքը մաքսիմալ պտուղ տա իմ կյանքում, եւ այդ պատճառով ես անջատում եմ հեռուստացույցը, ես անընդմեջ այլ գրքեր չեմ կարդում։ Ես կենտրոնանում եմ Աստծո վրա, խորհում եմ խոսքի շուրջ, աղոթում եմ եւ այդ պատճառով էլ իմ կյանքում խոսքը պտուղ է բերում։ Եվ ես դա չեմ ասում նրա համար, որ ամենն ինձ վերագրեմ։ Հիմքը սերմն է։ Այդ սերմը չփչացող սերմ է, բայց դուք պետք է թույլ տաք, որ այն աշխատի։ Սա զորավոր բան է։ Եվ այսպես առակում վերջին տեսակի հողը 20-րդ խոսքում նկարագրված է, բայց այն բարի երկրի վրա սերմվածները նրանք են, որ խոսքը լսում են եւ ընդունում են եւ պտուղ են տալիս, մեկը 30, եւ մեկը 60 եւ մեկը 100։ Ինչն էր պատճառը, որ այս 4-րդ տեսակի հողն ավելի պտղաբեր էր, քան մյուսները։ Միթե հողն էր շատ։ Ոչ, քիչ էր, առաջին տեսակի քարքարոտ հողն այստեղ քիչ էր։ Այստեղ քիչ մոլախոտեր կային, եւ այս աշխարհի հոգսերն ու մնացած բաները չէին խանգարում սերմի աճին։ Այն հողը, որը պտղաբեր էր, շատ չէր, քիչ էր։ Երբ ես առաջին անգամ այս առակը կարդացի, ես քաջալերվեցի, քանի որ ես երբեք ոչ մի բանում ամենալավը չեմ եղել։ Գրեթե ամեն բանում սովորական մեկն եմ եղել։ Ես երբեք սենյակի ամենախելացի մարդը չեմ եղել, երբեք լավագույն ատլետը չեմ եղել։ Գիտեք, ես պարզապես սովորական եմ, ուստի վստահ չէի, որ կարող եմ ավելին լինել։ Բայց եթե բանալին պակաս լինելն է, ապա ես դա կարող եմ անել։ Եթե բանալին շատ խարիզմատիկ լինելը չէ, կամ մյուսներից ավելի գեղեցիկ կամ ուժեղ տեսք ունենալը չէ, ոչ էլ ավելի շատ տաղանդները չէ,
Եթե բանալին դա չէ, եթե բանալին պակաս լինելն է, մոլախոտերից ազատվելն է, որոնք կարող են խոսքը խեղդել, քարքարոտ հողից ազատվելն է եւ թույլ տալն է, որ խոսքը արմատ գցի, եթե բանալին ընդամենը կենտրոնացած լինելն է եւ թույլ տալը, որ Աստված առավելագույնս ազդի ինձ վրա, ապա ես կարող եմ դա անել։ Գուցե ես չունեմ այնպիսի տաղանդներ եւ կարողություններ, ինչպես մյուսները, բայց ես հասկանում էի, որ ես կարող էի պակաս գտնվել, եթե բանալին դա էր, եւ դա ինձ խրախուսում էր։ Ես խրախուսում եմ ձեզ, որ ձեզանից ոմանք, ովքեր կամենում են իրենց կյանքում մեծ գործ անել, աշխարհն ավելի լավը դարձնել, ովքեր եկել են այստեղ Աստծո հետ փոխհարաբերություններ կառուցելու եւ խնդրում եք, որ Աստված ձեր կյանքը նշանակալից դարձնի եւ օգնի ձեզ հասնելու մարդկանց, բայց երբեմն մտածում եք. «Տեր, ով եմ ես, ինչ կարող եմ անել, ես հատուկ մեկը չեմ»։ Ես հանդիպել եմ մարդկանց, ովքեր նախկինում գրում էին ինձ եւ ասում. «Դու հողի պես հասարակ ես»։ Գիտեք, ես չունեի ոչ մի հետաքրքիր բան իմ կյանքում։ Ես 3 կտորից բաղկացած կոստյում չեմ հագնում եւ մարդիկ խոսում էին, թե ինչ դժգույն եմ ես, բայց գիտեք, որ հողը դժգույն է լինում։ Բայց եթե դուք կարողանաք միայն ազատվել քարքարոտ հողից, մոլախոտերից եւ նման այլ բաներից, ապա այդ հողը հրաշագործ կդառնա։ Դուք այդ հողի մեջ կարող եք սերմ ցանել եւ այն պտուղ կտա։ Կարիք չկա, որ դուք յուրահատուկ հող լինեք, բավական է միայն հող լինել։ Դուք կարիք ունեք ունենալ այնպիսի սիրտ, որը բաց է Աստծո խոսքի առջև, որը դուք կպահպանեք, թույլ չեք տա, որ հետապնդումները եւ փորձությունները ձեզ ճանապարհից շեղեն, տանելով ձեզ դեպի այն մեծ չափանիշները, որը հաճելի է հանդիսատեսին։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ձեր մեջ այս հաղորդումը դիտողների մեջ չկա մեկը, ում Աստծո խոսքը չկարողանա վերափոխել, եթե միայն դուք անեք այն, ինչ խոսքն է ասում։ Ես մեծ օրինակ եմ։ Ես երբեք ոչ մի բանում լավագույնը չեմ եղել։ Եթե ես լինեի Աստծո տեղը, հավանաբար ինձ չէի ընտրի։ Բայց ես թույլ տվեցի, որ Աստծո խոսքն արմատ գցի իմ կյանքում։ Իսկ Աստված ինձ օրհնեց, ինձ օգտագործեց եւ ես ականատես եմ եղել բազում հրաշքների Աստծո խոսքի պատճառով։ Դուք յուրահատուկ լինելու կարիք չունեք, դա ձեր կարողությունը չէ, այլ նրա կարողության հանդեպ ձեր դրսևորած արձագանքը։ Պարտադիր չէ, որ արծաթե անոթ լինեք, հերիք է միայն լքված անոթ լինեք, ուստի ձեզ մարտահրավեր եմ նետում։ Եթե իսկապես ցանկանում եք, որ ձեր կյանքը փոփոխություն բերի, եթե կամենում եք դառնալ օրհնություն, ապա թույլ տվեք, որ Աստված հոսի ձեր միջով մարդկանց մեջ, ինքներդ ձեզ հասանելի դարձրեք Աստծո խոսքի համար, ցանեք այն ձեր սրտում, բռնվեք այս ճշմարտություններից եւ թույլ տվեք, որ խոսքն աշխատի ձեր ներսում։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ այն ինքնըստինքյան կիրականացնի Աստծո կատարյալ կամքը ձեր կյանքում։ Խարիսը 3-րդ կուրսում մի բանակ է պատրաստում, որը կգնա հասարակության վրա ազդող 7 լեռները։ Խարիս աստվածաշնչյան քոլեջի 3-րդ կիսամյակը զինվորների մի բանակ է զինում, որոնք յուրաքանչյուր հասարակության մեջ կկարողանան բարձրանալ ազդեցության 7 սարերը։ Սովորեք վոկալ եւ երաժշտական գործիքներ նվագել եւ կիրառեք ձեր գիտելիքները ամեն շաբաթ Խարիսի ուսանողներին երկրպագության առաջնորդելու մեջ։ Ուսանողները կարող են դասեր առնել երաժշտության տեսություն, երգահանություն, ստեղծագործական դրսևորումներ առարկաներից եւ ավելին։ Մեր կյանքը երկրպագություն է, ուստի եթե դուք սիրում եք երաժշտություն եւ վառվում եք Տիրոջ սիրով, ապա պետք է գաք երկրպագության դպրոց։ Բոցավառեք ձեր տեսիլքը եւ գրավեք ձեր լեռը։ Երկրպագության արվեստի դպրոցի վերաբերյալ առավել մանրամասն տեղեկատվության համար անցեք charisbiblecollege.org թեքից 3rd year հղմամբ։ Քո հոգին փոխվեց, երբ դու վերստին ծնվեցիր։ Այն ստեղծվել է արդարությամբ եւ ճշմարիտ սրբությամբ, եւ համաձայն Եփեսացիների 1:13-ի դու անմիջապես կնքվեցիր Սուրբ Հոգով։ Սուրբ Հոգին ամբողջությամբ պատել է ձեր կատարելապես վերածնված հոգին։ Եթե դուք նվիրվել եք Աստծուն եւ հետևում եք Նրան, ապա ասում եմ ձեզ, դուք հաջողակ կլինեք։ Եթե անգամ գերության մեջ լինեք, դուք հաջողակ կլինեք։ Եթե անգամ ձեր մասին սուտ խոսեն եւ ձեզ բանտարկեն, դուք հաջողակ կլինեք։ Աստված գոհ է ձեզանից, նա ձեզ սիրում է, նա ձեզանից ավելի գոհ է, քան որևէ մեկը կարող է պատկերացնել։ Թվում էր, թե ես այլևս հիվանդ լինելու ցավի եւ այլևս վախենալու կարիք չունեմ։ Ես կարծում էի, թե բավականաչափ լավը չեմ, որ Աստված չի կարող ներել ինձ այն ամենի համար, ինչ արել եմ կյանքում, բայց հետո YouTube-ում տեսա Էնդրյու Ոմաքի հաղորդաշարը, որը կոչվում էր Աստծո իրականեությունը, եւ այն կյանքս հավերժ փոխեց։ Ես պարզապես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Էնդրյու Ոմաքին այն ամենի համար, որ նա է սովորեցնում, դառնալով օրհնություն ամբողջ աշխարհի համար։
Դուք արդեն ստուգել եք մեր ներսի պատմությունը։ Սա հիանալի ճանապարհ է ձեզ համար ներսից հայաց գցելու Էնդրու Ոմքի ծառայության մեջ։ Այնտեղ կան ավելի քան 6 տարվա վաղեմության հարցազրույցներ, որոնք քաջալերանք կդառնան ձեզ համար։ Ստուգեք այս ամսվա պատմությունն այսօր միայն awmi.net կայքում։ Ողջույն, ես Էնդրու Ոմքն եմ եւ ցանկանում եմ ձեզ խրախուսել, որպեսզի հետևեք մեր ավետարանի ճշմարտություն հեռուստատեսությանը Gospel Truth.tv կայքում։ Այն համացանցի միջոցով է աշխատում, որտեղ դուք կարող եք ձեռք բերել ոչ միայն իմ ուսուցումները, այլ նաև կարող եք լսել Խարիս Աստվածաշնչյան քոլեջի ուսուցիչներին, ինչպես նաև լսել այնպիսի հայտնի մարդկանց, ինչպիսիք են Քենեթ Քոփլանդը, Կրեֆլո Դոլլարը, Ջեսի Դյուպլենտեսը, Քեյթ Մուրը, ամենքն էլ աշխարհով մեկ հայտնի մարդիկ են։ Կարծում եմ Ռիկ Ռեները եւս կմիանա մեզ։ Իրականում նրանք իմ ընկերներն են եւ ես շփում ունեմ նրանց բոլորի հետ։ Ներկայումս շատ քրիստոնեական հեռուստահաղորդումներ կան, որոնց ընթացքում կարող եք տեսնել, թե ինչպես են տարբեր մարդիկ հակասում միմյանց։ Ուստի սկսում եք ընտրել եւ եթե 24 ժամ քրիստոնեական հաղորդումներ դիտող մարդ լինեք, ապա շատ կխճճվեք։ Նրանք բոլորն էլ իմ ընկերներն են։ Ճիշտ է, մենք ունենք տարբեր տեսակետներ, բայց ամենքս էլ նույն падգամն ենք քարոզում։ Ուստի ես կարող եմ ձեզ խոստանալ, որ սա ձեզ համար ապահով վայր կլինի։ Դուք շատ կօրհնվեք, եթե անցնեք gospeltruth.tv հղմամբ, որը հասանելի է օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Այնպես որ հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։